Բարև ձեզ, այսօր եվս լուծելու ենք խնդիրներ, արդեն մեզ համար հարազատ դարձած տոկոսներ թեմայից։ Խնդիր համար 217-ը, իդեպ ասեմ այսօրվա խնդիրները մի փոքր բարդությամբ ավելին են լինելու, քան նախորդ մեր լուծած խնդիրները, բայց դե ամեն դեպքում դրանք ձեր դասագրքի խնդիրներն են։ Խնդիր համար 217. Երկու տղաներ միասին ունեն 210 նամականիշ, նրանցից մեկ նամականիշները 10%-ով շատ են մյուսի նամականիշներից, քանի նամականիշ ունի տղաներից յուրաքանչյուրը։ Երկուսով միասին 210, մեկը 10%-ով ավելին ունի մյուսից։ Տեսնենք, ինչպես կարելի է լուծել այս խնդիրը։ Եկեք փորձենք համարոտագրել հատվածներով։ Ենթադրենք, տղաներից մեկը ունի այսքան նամականիշ, մյուսը այդքան և պլյուս 10%։ Երկուսով միասին ունեն 210 նամականիշ։ Հիմա կարող ենք այս խնդիրը բերել մասերի, մասերով լուծել, կարող ենք լուծել պարզապես տոկոսներով։ Եթե ենթադրենք, ընդունենք, այս տղան ունի 100% նամականիշ, այս մեկը ևս ունի 100%, բայց արդեն պլյուս 10%, այսինքն նրա նամականիշները լինում են 110%. Ինչպես ենք վարվում, քանի տոկոս ունեն երկուսը միասին, 100 + 110, եղավ 210%, ընդունենք, և տեսնենք 210%-ից յուրաքանչյուրը որքան ունի, 210%-ը համարում ենք 210 նամականիշ, 210-ը բաժանում ենք 210 100-երորդի, որն էլ ստացվում է 210 անգամ 100 210-ներորդ, որն էլ հավասար է 100 նամականիշ։ 100 նամականիշ ունի այս տղան, որը քիչ ունի, իսկ ով շատ ունի, ունի 110 նամականիշ։ Պատասխան, նրանք ունեն 100 և 110 նամականիշներ։ Հիմա եկեք այս նույն խնդիրը լուծենք մասերով։ Ենթադրենք այն տղան, որը ունի քիչ, մեկ մաս, մյուսը, որը ունի շատ, մեկ մաս, և պլյուս 10%-ը, եթե մասի ենք վերածում, լինում է 1/10, ուրեմն հիշում ենք 10%-ը դա 10/100-ն է, այսինքն 1/10 մասը, այսինքն երկուսով միասին ունենում են 2.1/10 մաս, որը կազմում է 210 նամականիշ։ Տեսնենք մեկ մասը որքան է կազմում, 210-ը բաժանում ենք, սա դարձնելով անկանոն կոտորով լինում է 21/10, որն էլ հավասար է լինում 210 անգամ 10^21, կրճատվում են այստեղ 10, եղավ 100, այսինքն մեկ մաս ունեցողը ունի 100 նամականիշ, մեկ մաս և պլյուս 1/10 մաս ունեցողը ունի 110 նամականիշ, երկուսը միասին իրոք լինում է 210 նամականիշ։ Այս խնդիրը լուծվեց 2 եղանակով, որ եղանակն էլ կիրառեք, նույնն է։ Հիմա լուծում ենք 218-ը, հաստոցաշինական գործարանի բանվորների 35%-ը կին են, որոնք 504-ով քիչ են տղամարդկանցից,
քանի բան որ ունի գործարանը։ Ուրեմն, խնդիր համար 218. Ունենք կին, որ ունենք կին, որոնք կազմում են 35%-ը։ Նորից եկեք գծենք։ Կին 35%-ը։ Ներքևում տղամարդ, որոնք 504-ով շատ են։ Այսքանը կազմում է 504։ Տեսեք, հավասարը եղավ էլի 35, ինչքան կլինի այս ավել մասը, քանի տոկոսը կկազմի ընդհանուր բանվորների։ 35%, 35%, 70% սա եղավ 30%։ Փաստորեն 30%-ը լինում է 504 մարդ։ Ուրեմն, որքան են ընդհանուր գործարանի բանվորները? 504-ը բաժանենք 30 100-ի, որն էլ հավասար է 504 անգամ 100 30-երորդ։ Կրճատեցինք այս թվերը, ահա 504-ը կրճատենք, այստեղ 1 բաժանվում է 3-ի վրա, 1 6 ուրեմն 24-ը 3-ի 8 եւ անգամ 10 եղավ 1680։ Ուրեմն մենք պարզեցինք, որ գործարանը ուներ երկուսը միասին, տղամարդիկ եւ կանայք միասին ուներ 1680 աշխատող։ Լուծենք եւս մեկ խնդիր։ Ենք լուծում։ Գարին աղալիս ստացվում է 75% ալուր։ Որքան գարի պետք է աղալ, մեկ տոննա ալուր ստանալու համար։ Ուրեմն գարին աղալիս ստացվում է 75% ալուր։ Մեզ պետք է ստանալ մեկ տոննա ալուր։ Ուրեմն խնդիր համար 215-ը։ Ահա։ Գարուց ստացվում է 75% ալուր։ Հարցական գարի 1 տոննա, կամ որ նույնն է 1000 կիլոգրամ ալուր ստանալու համար, որ թիվն է, որի 75%-ը հավասար է 1000-ի, դա 1000-ը բաժանում ենք 75 100-երորդի, ահա 1000 անգամ 100 75-երորդ։ Ու ինչ ենք անում, կրճատում ենք 25-ով, այստեղ լինում է 3, իսկ այստեղ լինում է 100-ի մեջ 25-ը 4, 40, ու ստացվեց 4000-երորդ կիլոգրամ։ Այսքան ցորեն պետք է աղանք, որ գարի պետք է աղանք, որ ստացվի 1000 կիլոգրամ ալուր։ Այսքանը կհանդիպենք։